Բարև ձեզ, ես Աբրահամյան Անահիտն եմ, ես այսօր պատրաստել եմ մրգերից, բանջարեղեններից 1-ից մինչև 5 թվերը։ Ես հիմա կպատմեմ, թե իրանք ոնց են առաջացել։ Մեկ լինում է, չի լինում, երկու մոլորակ է լինում, մեկը մեծ, մեկը փոքր։ Այդ մոլորակները վիճում են ու ասում են՝ ես եմ մեծ, ես եմ մեծ։ Մեկը երկարեց, մյուսը իրա վրա ծիծաղաց։ Հետո մեկն էլ երկարեց ու դարձավ մեկ թիվը։ Լինում է, չի լինում, մի կախ գլուխը մարդ էր լինում։ Այդ գլուխը կախ մարդը մի օր կորում էր ու իրան մեկ մոլորակ էր գտնում։ Այդ մեկ մոլորակը կպնում էր, որ տաներ, ծանր էր, բայց ինքը մի հատ է մոլորակին կանչեց։ Հետո մյուսին էլ կանչեց ու դարձավ երկուս։ Լինում էր, չի լինում, մի մարդ, աղջիկ էր լինում։ Այդ աղջիկը միշտ լուսինին էր նայում ու մի օր ուզում էր թռներ իրանց մոտ ու մի ամպը մի օր իրան 3 օր տվեց իրա թևերը ու ինքը թռավ լուսինի մոտ, թևերը պոկվեցին և իրար միացան ու դարձավ երեքը։ 4 թիվը լինում է, չի լինում, մի երկարուկ է լինում, մի հատ էլ պուճուր է լինում, մի հատ էլ էր պուճուր լինում։ Մի օր իրանց մոտ քամի էր եկել ուժեղ ու իրանք կպան երկարուկին ու 4 թիվ դարձավ։ Լինում էր, չի լինում, մի կիսալուսին էր լինում։ Այդ կիսալուսինը խնդրում էր դրոշակը, որ իրանք կողք գար ու լուսինը կիսա թողեց, որ իրա կողք գար ու կպավ ու դարձավ 5 թիվ։ Եվ վերջ, շնորհակալություն։